Հայկական օպերայի ծագող աստղ Գրիգոր Աբրահամյանի քթիտակ ժողովրդական այս մեղեդին է միշտ։ Նա քնո և մշո աղջիկ է երգում դեռ 8-9 տարեկանից։ Այն ժամանակ չգիտեր, որ օպերային երգիչ է դառնալու։ Դասական երգարվեստով վարակվեց անսպասելի։ Սկսեցի սիրել վարակվեցի երաժշտության արվեստով։ Էլ հնարավոր չէր իմ մեջ դապալ։ Փոքրիկ Գրիգորի մայրը ստիպված էր եղել նրան երգի խմբակ տանել, երբ ուսուցիչները բողոքել էին, թե բոլոր դասերին տղան կիսաձայն, բայց անընդհատ երգում է, խանգարում։ Մայրս միշտ ինձ ուղղել է դեպի այդ ճանապարհը, որ դու պետք է երգես, ես սիրում եմ, որ դու երգում ես, բայց ես երբեք չեմ մտածել, որ իմ կյանքի ուղին կդառնա երգեցողությունը, ընդհանրապես արվեստը։ 27-ամյա Գրիգորը այսօր զբաղված է օպերայի և բալետի թատրոնի գրեթե բոլոր ներկայացումներում՝ Տրավիատա և Սպարտակ, Արշակ II և Արարատ։ Հայաստանի գլխավոր երաժշտական տաճարում երիտասարդի առաջին հաղթական բեմելը 4 տարի առաջ էր։ Սայատնովա օպերայում Պարսից Աշուղի դերերքներ կատարում։ Առաջին օվացիաների արձագանքը դեռ չի մարել ականջներում։ Երբ որ դուրս ես գալի վերջում խոնարհման և ստանում ես ծափահարություններ, այն ամբողջ աշխատանքը, որ կատարել ես այդ դերը պատրաստելուց, շատ բարդ աշխատանք է միջալուց, այն էներգիան, ժամանակը, որ ծախսել ես այդ զրկանքները, որ կրել ես, քանի որ երգիչը պետք է զրկանքներ կրի, ինչ-որ բաներից իրեն զրկի, որպեսզի կարողանա լավ ելույթ ունենալ։ Միանգամից այդ ծափահարությունների հետ, այդ օվացիաների հետ վերադառնում ես քեզ։ Օպերային աստղը նաև ճարտարագետ է։ Պոլիտեխնիկի առաջին կուրսը ավարտելուց հետո է ընդունվել կոնսերվատորիայի վոկալ բաժինը։ Հիմա երաժշտական կարիերային զուգահեռ շարունակում է կիսատ մնացած ճարտարագիտական կրթությունը։ Ձեռքին բերում ձեռնարկությունների տնտեսագիտություն և կառավարում տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում մասնագիտությունը։ Արշակ II և ոչ էլ որևէ այլ օպերայում Գրիգորը չէր երգի, եթե 10 տարի առաջ չլիներ ճակատագրական հանդիպումը ֆիլադելֆիացի մի հայի հետ։ Այն ժամանակ նա Նորքի հայորդաց տան երգչախմբում էր։ Համերգի ժամանակ վեհապար հայրապետի հյուրերից, բարերարներից մեկը հետաքրքրվել էր կոնսերվատորիում, արդյոք սովոր մեզ երիտասարդը, ասել էին ոչ, ճարտարագիտական համալսարանում, և ինքը ասել էր, որ ես ուզում եմ ինքը անպայման սովորի կոնսերվատորիա և ավարտի, և ես շատ երախտապարտ եմ այդ մարդուն, դա Հովհանես Մկրեյանն է, որի հետ ավաղ մեկ հանդիպում եմ կյանքում ունեցել, բայց որը ճակատագրական եղավ իմ համար։ Գրիգոր Աբրահամյանը հայկական երաժշտարվեստի դասականների աչքի առաջ է, հիմա մաեստրո Հովհանես Չեկիչյանի մոտ է փորձի։ Հայաստանի պետական երգչախմբի լավագույն ձայներից է Գրիգորի բարիտոնը։ Ճարտարագետ երգչին դասական երաժշտության աշխարհը միանգամից դափնիներով ընդունեց։ Գրիգորին հաղթանակ բերեց հենց առաջին մասնակցությունը հեղինակավոր մի մրցույթի։ 2014-ին արժանացավ Հանրապետության նախագահի երիտասարդական մրցանակին։ Ոգևորությունը շատ մեծ էր, նախագահի մրցանակը դա շատ պատվաբեր մրցանակ է ցանկացած կատարողի համար, կարելի ասել երաժշտության, դասական երաժշտության բնագավառում Հայաստանում ամենաբարձր պարգևն է երիտասարդների համար։ Հայաստանի Հանրապետության նախագահի երիտասարդական մրցանակը հիմնվել է 11 տարի առաջ Հայաստան համահայկական հիմնադրամի նախաձեռնությամբ, շվեյցարահայ բարերարներ Ժան և Ալբեր Պողոսյանների ֆինանսավորմամբ։ Մրցանակներ են շնորվում ոչ միայն դասական երգ-երաժշտության, այլև գրականության, թատրոնի, կինոյի
կերպարվեստի, ֆոտոյի եւ դիզայնի ասպարեզի երիտասարդ տաղանդներին։ Շատ շնորհակալ եմ համահայկական հիմնադրամին նմանատիպ ձեռնարկներ կազմակերպելու, նմանատիպ մրցույթներ կազմակերպելու համար, ոգևորելու համար երիտասարդներին, քանի որ ցանկացած կատարողի, ինչպես իմ, այնպես էլ յուրաքանչյուր կատարողի համար մեծ նշանակություն ունի պարգևները, մրցանակները, ոգեշնչող ինչ-որ բաներ, քանի որ նոր մղում են առաջացնում դեպի ավելի լուրջ նպատակներ, դեպի ավելի լավ աշխատանք, դեպի կատարելագործում։ Կատարելագործման ճանապարհի վերջնագիծը Գրիգորի համար կարող է լինել միայն Մետրոպոլիտեն օպերայի բեմը, բայց նա չի պատկերացնում, որ ամենալավ աշխատանքային պայմանագրերն անգամ իրեն ստիպեն անվերադարձ լքել մայր թատրոնը, իր հարազատ մեղեդիների երկիրը։